Նախ պետք է մենք հասկանանք մի կարևոր բան, որ Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի հետ սիրահարի մեջ է եւ նրանց քայլերը համահունչ են եւ Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հրետորաբանությունը Արցախի եւ Հայաստանի մասին նույնը նման են եւ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի միակ ներկայացուցիչն է, ում համար Արցախը դա Ադրբեջան էր եւ նա միակ մարդն է, ով կիսում է Իլհամ Ալիևի եւ Էրդողանի թեզերը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ապագայի մասին։ Ուզում եմ հիշեցնել, որ երեք լրացավ մեկ տարին Հայաստանը Արցախին կապող փակված միակ կյանքի ճանապարհը եւ մեկ տարի առաջ, երբ մեր հայրենակիցները հայտնվեցին բլոկադայի մեջ, մենք անդադար խոսում էինք եւ ասում էինք, եւ մեր կուսակցությունը անդադար քայլեր էր ձեռնարկում, թե փողոցային պայքարի միջոցով, թե մեր միջազգային գործընկերներին իրազեկելով, թե բոլոր հարթակներ օգտագործելով, մենք ասում ենք, որ մենք ունենալու ենք այս իրավիճակը։ Եվ այս կոնտեքստում ուզում եմ հիշեցնել նաև, որ մեր ուսակցության փոխնախագահ Քահբան Տարբեր Արմեն Աշոտյանը անդադար խոսում էր Արցախի շուրջ սեղմվող օղակի մասին եւ այդ բացահայտումների արդյունքում ողորմում էր Արմեն Աշոտյանը, այն փաստաթուղթ տվելով, որ ամիսներ առաջ Արմեն Աշոտյանը բերեց ներկայացրեց հանրությանը եւ տեղեկացրեց, որ այս փաստաթուղթն է բանակցում, այս փաստաթղթի մասին է բանակցում Նիկոլ Փաշինյանը, այս փաստաթուղթը Արցախի հանձնման մասին էր եւ այդ հանձնումը Նիկոլ Փաշինյանը իրականացրեց Իլհամ Ալիևի հետ ուսուսի տված։ Նաեւ մեր հանրությանը ուզում հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը խախտեց Եռակողմ համաձայնագիրը, մեզ համար կապիտուլացիոն համաձայնագիրը, և գնաց Բրյուսելում և Պրահայում հանդիպումների ընթացքում հայտարարեց և ազդարարեց նոր մեկնարկ, այն է ոչ միայն Արցախի նշաձողի իջեցումը, այլ և Արցախը ամբողջությամբ Ադրբեջանի մասը ճանաչելը։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ մեր հայրենակիցները լավ հիշեն և կարողանան տարբերեն սուտը և կեղծիկը ճշմարտությունից, իսկ ճշմարտությունն այն է, որ Նիկոլ Փաշինյանը ստում է, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ նա գիտեր, որ Արցախը արդեն փակված թեմա էր և հնարավոր չէ ինչ-որ քայլեր ձեռնարկել այդ հարցի շուրջ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականից հետո ասաց, որ Արցախը Հայաստանը և վերջ, բանակցային գործընթացը տանելով փակուղի, և այդ արդյունքում մենք ունեցանք 5000-ից ավել զոհ և ունենք 10000-ից ավել, մինչև 15000 հաշմանդամներ, այն երիտասարդները, որոնք որ իրենց կյանքը չեն խնայել և պայքարել են պահել մեր հայկական հողը, որ պահեն մեր հայկական երկրորդ հանրապետությունը, որ պահեն մեր երեխաների ապագան և ապագայի տեսլականը լինի հայկական, այդ երիտասարդների կյանքի գնով Նիկոլ Փաշինյանը իր ներանձնական քաղաքական շահի համար արեց բոլոր այդ հանձնումները, և այսօր նրանք ասում են, որ այլևս չկա Արցախի հիմնախնդիր, և Ալեն Սիմոնը նաև իբ ասում էր, որ այո, ծափահար ենք, քանի որ Հայաստանն ու Արցախ ապագա ունեն, ամիսների հետո ասաց, որ այսօր Արցախի խնդիր չի քննարկվում և չկա մեզ համար նման հարց, և ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ կգա մի օր, որ նրանք Հայաստանի մասին նույն հրետորաբանությամբ նույն խոսույթը կօգտագործեն, որը նրանք օգտագործում են այսօր Արցախի մասով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մեզ համար մեր նախագահի գլխավորությամբ մեր կուսակցությունը, մեր քաղաքական ուժը իր դիրքորոշումը հայտնել է, և մեզ համար հայկական Արցախի էջը փակված չէ, մենք պայքարում ենք և պայքարելու ենք, և մենք մեր իշխանության տարիներին ապացուցել ենք
Մեր հասարակությունը դուրս գա Նիկոլ Փաշինյանի ստի ճիրաններից եւ իրականության մասին բոլոր ուղություններով ճիշտ ինֆորմացիա ունենա։ Եվ այսօր Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի համագործակցության արդյունքում մենք տեսնում ենք Արցախը հայատապված մեր 120,000 հայրենակիցների էթնիկ զտումների արդյունքում բռնի տեղանուն բերել Արցախից եւ առաջին անգամ 3000 տարվա ընթացքում Արցախը մնացել է առանց հայ։ Լսեմ, դուք ասեք Ադրբե Ալիևը խոստովանել է, որ տփակ դրվելու է դուր են ստիպում է ինչ ասել, հա՞։ Բայց այս դեպքում այժմ ուրիշ իրավիճակ է, հիմա նույն ուրիշ իրավիճակ է։ Մենք ինչպես կարող ենք Արցախը նորից վերադարձնել մեզ։ Մենք բազմիցս խոսել ենք այդ մասին եւ խոսում ենք եւ շարունակելու ենք խոսել։ Դիվանագիտական ճիշտ Հայերը ենթադրում են իրենցից հայրենասեր եւ Հայաստանը սիրող ռեկոբալ կազմ։ Այսինքն ոչ թե այսօրվա նման կառավարիչներ, որ իրենց ազգով պայելու համար են պայքարում եւ նրանց աթոռն է նրանց համար հայրենիքը, այլ ռեկոբալություն, որը եղել է մինչեւ 2018 թվականի ապրիլի 23-ը, որ Հայերը ձեռնարկել իննպաստ իր երկրի, իննպաստ իր երկու հայկական հանրապետությունների։ Այսօր նաև Ադրբեջանն է անցկացնում արտահայտություններ եւ այդ արտահայտությունները Ադրբեջանը անցկացնում է հասկանալով, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը գրեթե զրոյացած վիճակում է, Նիկոլ Փաշինյանը այլևս չունի հանրության աջակցությունը եւ հասարակությունը Նիկոլ Փաշինյանն այլևս չի ուստանում եւ ամեն չորրորդը հարցումների արձակում, ամեն չորրորդը համարում է, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է եւ Իլհամ Ալիևը ևս, որը ունի լեգիտիմության խնդիր, որը ունի մեծ խնդիրներ երկրի ներսում, հասկանում է, որ մեր երկրում Հայաստանի Հանրապետությունում փոփոխության, քաղաքական փոփոխության արդյունքում իր համար անակնկալներ կարող են լինել եւ նա բազմիցս խոսում է ռևանշիստների մասին, որ ռևանշիստները կան իշխանության եւ այլն, եւ նա հասկանում է, որ իր նշած ռևանշիստները, իր ասած ռևանշիստները դա հայրենասեր, հայրենատեր հայրեն, որոնք որ թույլ չեն տվել երբեք, որ նա նրանց թուրքական երազանքները իրականանան հայկական հողի վրա, եւ մենք թույլ չենք տալու, որ թուրքական երազանքները իրականանան հայկական հողի վրա, եւ միայն այն, որ երկիրը ղեկավարող օղակը լինի անզիջում իր երկրի տարածքների եւ իր երկրի անվտանգության հարցով, դա արդեն ամենակարևոր բանն է, իսկ այսօր հասարակությանը եւ ժողովրդին հետաքրքրում է, թե ինչ ձեւ է լինելու անվտանգությունը, որովհետեւ մենք նաեւ մարզերում իրականացվող մեր այցերի ընթացքում խոսում ենք մեր քաղաքացիների հետ եւ հենց այդ նպատակով ենք գնացել, որպեսզի շփվենք մեր քաղաքացիների հետ եւ մեր քաղաքացիները մեզ հարցնում են. Ասում են, ինչ ձեւ եք պատկերացնում, ինչ է սպասվում մեր անվտանգային բլոկին, որովհետև մենք վախով ենք ապրում, որովհետև մենք հասկանում ենք արդեն այսօր, որ Արցախը չէր միայն Նիկոլ Փաշինյանի խնդիրը, Նիկոլ Փաշինյանի խնդիրը Հայաստանի չգոյությունն է, եւ Նիկոլ Փաշինյանը իր քայլերը իրականացնում է այդ տրամաբանությամբ, եւ մենք այսօր հասկանում ենք եւ տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը չունի աջակցություն ժողովրդի շրջանակում։ Նիկոլ Փաշինյանի աջակցությունը դա ոստիկանական այն ուժերն են, որոնք որ ծառայում են նրան, դա մարդու իրավունքների տոտալ ոտնահարումն է, որը իրականացվում է տարբեր դատական համակարգի ներկայացուցիչների կողմից, դա քաղբանդարկյալների գոյությունն է Հայաստանի Հանրապետության կյանքում եւ այն մարդկանց, որոնք որ ունեն հայկական օրակարգ, Արմեն Աշոտյանի նման գործիչներին լրացնելն է, որպեսզի չկարողանան բացահայտել, որպեսզի չկարողանան
Nicol Pașinianis s-a terecer Ierevanul, un sol anume Armena Șuțeanu, iar Armena Șuțeanis Nicol Pașinian Vahume, iar Nicol Pașinian Vahume iubea ca ciula în Martus, of ceșmartuțul ne-a sumit, m-a sumit, m-a sumit, m-a sumit ceșmartuțul, e de verde, urna Tavacan e, urna Cisilum mer Hailinică, urna Hailire Zernarcum, Voroncur, Vana Sentalis Medier Green, Iev, Asum e, vor șarona gelui, ait Hailire Zernarcum. Ai simțit că n-a smeci ca Hrci Hait, ai bani la singur, dar va. Este cei care au bani, e asta singur. Men care au bani, la vite cei care au lava bogatal. Și hapeți ca să țin cu lava bagaia din el. Este cei care au bani, poate le-ați mai hapte în hea să țin. Arța ca aia asta nu e verci. Este cei care au bani, bani, merieri de asta, duceam gheancă. Și dar în spana țin că de asta, duceam. Este cei care au bani, divana ghidaca, haraberiuțunde, deci pe ceasne. Și merg să am nici pe ea să le țin. Este merg cei care au bani, merg ei, Lav, uhuțeam pe tandem în sol, merg, hapul meu, e bazat la smut, bata, merg la sara cu țeana. E ait hapi, uțean arțun cum, ai stani harabe, uțean hap fac ca la casinele, ai sori, e bazat la sani directă pe gani, ma hațele, vomang, vomang, țerfa calvele, vomang, darele, vomang, cam bolore, darele, duga, chimați de la Nicol Pașinian, hamar, mandel e micin, business, ai să-l hostume în banerii mații, vor vedea asta că atunci e o să represe energia, va spune Nicol Pașinian, să ce hostă nu. Ai 3 milioane va arce pe tine, vor lucra pe tine, ne-i surci ca ei. Ai să amene, jovurti, amar, va să ai față. Jovurti, asuma, laf. Băiete Nicola ce-și calm, e să amer. Va fi hapul mes. Băiete Nicola ce-și calm, nu va să-l faie. Hei, hei, senzasul. Եթե այդ ամեն ինչը չէր կարողանալու իրականացնել, խի ինքը եկավերցրեց, իսկ այդ խի ինքը եկավերցրեց արդեն պարզ է, չէ՞, այսինքն ինքը ուներ իր ծրագիրը, ինքը այլ բան էր ասում ժողովրդին, ժողովրդին ասում էր ժողովուրդ ջան, դու լավ եք ապրելու, ես այդ հրանտը մեքենա ունի, հրանտի մեքենան վերցնել եմ տամ իր հարևաններին, հարևաններին ասում նա ինչ պատահոր, երևի լավ կլինի հրանտի մեքենան մենք քշենք. Այս եմ մարդկանց մեջ սերմանեց կեղծիկ, սերմանեց խապևություն, սերմանեց ստեղծեց բևեռացված հասարակություն, բևեռացված հասարակության մեջ սերմանեց ատելություն, մարդիկ սկսեցին իրարից զնզվել, Նիկոլ Փաշինյանը հեռացրեց մարդկանց եկեղեցուց, Նիկոլ Փաշինյանը մարդկանց ասաց, որ գեղեցկության, բարության և լավ մարդ լինելու փոխարեն պետք է լինեք բանսարք ու տահաս, չկամ, չսիրող, ապակառուցողական, բևեռացված պետք է լինեք իրարից, պետք է չսիրեք իրար, եւ Նիկոլ Փաշինյանը այդ բևեռացված հասարակությունը ստեղծելու արդյունքում ունեցավ այսօրվա պատկերը, որը ունում ենք, բայց մեր սիրելի ունկնդիրներին եւ մեր հայրենակիցներին ընդհանրապես ուզում եմ ասել, որ մեր հանդիպումների արդյունքում ես կարող եմ վստահ ստանալ, կարող եմ 100%-ով հաստատել մի բան, որ հասարակության մեջ վերականգնվում է կոնսոլիդացիան, ներքին կոնսոլիդացիան, հասարակության մեջ վերականգնվում է միասնականությունը, հասարակության մեջ վերականգնվում է այն ազգային իմունիտետը, որը որ մեր հասարակությունը ունեցել է մինչև 2018 թվականը եւ 2016 թվականի քարոզիչ պատերազմի ժամանակ ողջ աշխարհը հայ ազգին մատով էր ցույց տալի, թե ինչպիսի միասնականություն կար եւ ինչպիսի պայքար էր գնում նաեւ եւ ռազմական գործողությունների ժամանակ եւ դիվանագիտական դաշտում եւ քաղ հասարակության կողմից ընդհանուր առմամբ ինչ ձեւի սարտացավությամբ եւ ինչ ձեւի միասնականությամբ էին հանդես գալիս աշխարհում բոլոր հայերը։ Բայց դա ուշ չի հիմա, շատ ճիշտ միասնականության։ Ոչ, ես վստահ եմ, մենք վստահ ենք մեր ուժը, պնդում է, որ ուշ չէ եւ այս ամենի իմ նշած բոլոր ասպեկտները հնարավոր է վերականգնել, բոլոր ուղություններով հնարավոր է աշխատանքներ տանել եւ այդ բոլոր քայլերը կարող են արվել միայն
Այն դեպքում, երբ որ չլինի այսօրվա կառավարող խմբակը, այսօրվա կառավարող խմբակը մեզ համար պատողաս է, մեզ համար Նիկոլ Փաշինյանի ուղղվածությունը, Նիկոլ Փաշինյանի ճանապարհը չի տեղավորվում այդ ճանապարհի մեջ Հայաստանը եւ Նիկոլը։ Պետք է լինի կամ Հայաստանը, կամ Նիկոլի իշխանությունը։ Մենք որպես քաղաքացիներ պետք է ընտրենք, պետք է հասկանանք, թե ինչ ենք մենք կարողանալու անել։ Այսինքն մենք հաղթահարել ենք Նիկոլ Փաշինյանի այսօրվա այս քայլերը, թե մենք թողելու ենք Նիկոլ Փաշինյանին եւ չլինի այլևս Հայաստանը։ Եվ Նիկոլ Փաշինյանը հստակ ասում է, որ ես ունեմ իմ սեփական ծրագրերը եւ իմ սեփական ծրագրերի մեջ չտեղավորվում Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ասում է, անկլավներ եք ուզում, կտանք, ես եք ուզում, կտանք, են եք ուզում, կանեք, ինչի դիմաց, ոչ մեկ չգիտի, որովհետև դրա դիմաց ոչ մի մնա չկա։ Այսինքն մեզ ասում են, որ դուք անկլավներ եք տակ եւ չեք բնաջնջվի, Նիկոլ Փաշինյանը ասում է, դե պետք է տանք, որ կարողանանք խաղաղության պայմանագիր կնքենք, խաղաղության օրակարգը, կեղծ օրակարգը չկա նման օրակարգ, եւ այդ կնքման արդյունքը կարող է լինել նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթղթի վերջը, ոնց որ եղավ, այդ նման ձևով։ Այսինքն նույն ձև, ոնց որ Նիկոլ Փաշինյանը խախտեց, Իլհամ Ալիևը խախտեց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, նույն ձև կարող է լինել նոր կարգնակապիտուլացիոն փաստաթուղթը, որը որ պատրաստում է Նիկոլ Փաշինյանը, եւ որը որ արագացնում է Իլհամ Ալիևը, որովհետեւ Իլհամ Ալիևը հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հավերժի, եւ այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանի բարեկամիշը այնքան ցածր սանդակի վրա է գտնվում, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող հստակ ասել, թե վաղը կամ մյուսը ինչ է լինելու այս երկրում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում այս հայկական ժողովրդին։ Հայ ժողովուրդը իր սեփական կարծիքը ունի եւ իր սեփական կարծիքը չի նշանակում Նիկոլ Փաշինյանը ասած խոսքերը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ մենք չենք ուզում Արցախը մեր լինի, մենք չենք ուզում, որ չգիտեմ, Տիգրանաշենը մեր լինի, մենք չենք ուզում մեր հայկական հողը դրանք անկլավներ են, մենք ուզում ենք, որ մենք ունենանք բարեկամական հարաբերություններ միակողմանի զիջումների արդյունքում։ Նիկոլ Փաշինյանը իր նախագահ Վահագն Խաչատուրյանին ուղարկում է հանդիպի մեր ռազմավարական դաշնակից պետության, Ռուսաստանի թշնամի պետության ղեկավարի հետ։ Այսինքն մենք որպես երկիր ունենք գլխավոր ռազմավարական մեր գործընկերը, որը Ռուսաստանի դաշնությունն է, որը որ մեզ օգտակար է եղել, օգնել է մեզ, մեր որպես մեր ընկեր, մեզ քայլեր է ձեռնարկել, որպեսզի հայ ժողովուրդը իրան անվտանգ զգա։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար ռուսը բարեկամ է, Նիկոլ Փաշինյանի համար ռուսը թշնամի է, Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար թուրքը թշնամի է, Նիկոլ Փաշինյանի համար թուրքը բարեկամ է։ Սա շատ պարզ ճշմարտություն է, եւ երբ քո բոլոր արտաքին հնարավորությունները օգտագործում ես, որ վնաստաս քո ռազմավարական դաշնակցին, որ թեկուս քաղաքական դաշտում, գեոպոլիտիկ այդ հարթակում վնաստաս Ռուսաստանին, դու մեզ դրանով ինչ օգուտ ես տալիս։ Այսինքն դու կարող ես քո համար ինչ որ օգուտ ես շահում, կարող ես քեզ արևմուտքը ինչ որ քո ռեվերանսի դիմաց ինչ որ երամսյա իշխանության երկարաձգում տա, կարող ես 5-ամսյա իշխանության երկարաձգում տա, կարող ես չասեն ինչ որ երկրներ, որ Արմեն Աշոտյանը քաղաքբանդարկել է կամ քաղաքբանդարկելներ կան Հայաստանում, կարող ես դու ինչ որ օգուտներ ունենաս, բայց մենք որպես պետություն օգուտ ենք ունենալու, մենք որպես պետություն մեր ստրատեգիկ գործընկերոջը նեղացնելով, մեր ստրատեգիկ գործընկերոջ նկատմամբ մեզ սխալ պահելով, մենք մեզ մեր երկրին օգուտ ենք տալիս։ Այսինքն սա քայլեր են, որը որ մենք կարող ենք հստակ պնդել, որ սա հակապետական քայլեր են, որոնք որ արվում են որոշ իշխանության ներկայացուցիչների կողմից, որոնք որ արվում են միտումնավոր, եւ այդ քայլերը չեն կարող դեր պատահական։ Նրանք ինադու բաներ են անում, որոնք որ հետագայում ասում են, որ մենք չենք հասկացել, դե մենք գիտեք, ժողովուրդ ջան, մեզ ասում են, որ մենք տկար ենք, կիսագրագետ ենք, չենք իմանում ոչ մի բան, բայց արդեն 6-րդ տարին է դուք իշխանության եք, եւ արդեն 6-րդ տարին է նույն բաների մասին եք խոսում, եւ բոլոր փորձագետները ասում են,